Եվս մեկ երկրաշարժի մասին, որը գրանցվել է Թուրքիայում այսօր։ Այնտեղ 4.7 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է տեղի ունեցել։ Այս մասին հաղորդում է Եվրոպական միջերկրածովյան սեյսմոլոգիական կենտրոնը։ Աղբյուրի համաձայն 5 կիլոմետր խորությամբ էպիկենտրոնը գտնվել է Կայսերի քաղաքից 8 կիլոմետր հարավ-արևմուտք, որտեղ ապրում է մոտ 592,000 մարդ։ Հնարավոր զոհերի և ավերվածությունների մասին տեղեկություններ չկան։ Շուրջ 1 ամիս առաջ Թուրքիայում Սիրիայի սահմանի մերձակայքում տեղի ունեցած ավերժ երկրաշարժերի հետևանքով ըստ վերջին տվյալների երկու երկրներում զոհվել է համապատասխանաբար 46,000 և 8,500 մարդ։